Ղարաբաղի, Ղարաբաղցուց, այդ կուճուր հողակտորի նկատմամբ այդքան մեծ սիրո զգացմունքը։ Նկուղում աղոթել իսկ քնել։ Այդ իր եկիրքը յորումոնում, քշանում նկուղ։ Ես ասում եմ, 40 տարեկան ձեր հարցը եթե մխեցին, դա պիտի ես դրանք նկատեի, նու երիտասարդ հասակում, 18-20 տարեկան հասակում, բայց եթե անգամ տեսա եմ, ես նա մոռացել եմ։ Հատե ձեր ասած զգացմունքս իմ որ կատարելության հասան աղոյի տեսնալուց հետո։ Նորից եմ կրկնում, երկրորդ այդպիսի մարդ ես Մարտունով ապրած 66 տարիների ընթացքում իմ ծնունդից հետո տեսալ չեմ։ Եվ այդ մարդու մոտ ես խտացրալ եմ Ղարաբաղի, Ղարաբաղցուց, այդ կուճուր հողակտորի նկատմամբ այդքան մեծ սիրո զգացմունքը, այդ մարդուց եմ ես ժառանգալ։ Եվ իրան այն վերջին խոսքը, ավելի ճիշտ է, Ղարաբաղի կորուստի մասին խոսքը։ Այն ժամանակ ասեմ, դե թե որ խոսքը ինչպիսի պատմության մեջ հայտնի շատ նշանով մարդկանց թե որ խոսքը դի մնալ է պատմության էջերում։ Բայց մինակ ոչ հատորը, մինակ այդ նախադասությունը, որ ասում է, եթե մենք կորցրինք Արցախը, մենք շրջանակ մեր պատմության վերջին էջը։ Մի մարտունոցը տղա դպրոցում տասի ժամանակ ուսուցչուհին ասալ, «Եկեք պատմության դաս պատմել», ասա, «Ես պատմության դաս պատմալ անչում»։ Ասա, «Ախե, ցեք կապցության թվալավորի նկարը պատան կախված, տակավել գրությունը, որի թե»։ Ասում է, «Այդ մարդու ասացում ենք, ընդունում չեք որպես պատմական արժեք»։ Ասում է, «Այո», բայց բանը իրացավ, եթե որ կորցրեք Արցախը, որ շրջանակ մեր պատմության վերջին էջը, ինձ էլ պատմության դասից։ Դա ցավալի ճշմարտություն է։ Հատե այդ մարդն են։ Այդ տանն հետ կապված դի շատ հիշողություններ չունիմ, բայց ավելի շատ տպավորված է, երբ որ տեղափոխվել ենք տատիկինց տուն, մամուս մայրական, մամուն տոնը, ավելի ճիշտ օրանց բարեկամի տոն ալար խե, որովհետև 90-ականներին, ուրեմն մամաս, ուրան մամուն, մաման ընտանիք, հստի ասած, վերոնք ամուսնացան պապիկինը հետ, պապիկը չնայած Արցախցի ալար, բայց ուրանք ապրեցին ալ Բաքու հիմնականում, ուրանց դեղ տոն այլալ, պեն, և այդ 78 շարժումի ժամանակ ուրանք արդեն եկան տեղափոխվեին Վանք, ու այդ ընթացքում գրադից ուրանց տոնը ավերվալ ա լրիվությամբ։ Մի խոսքով, այդ ամեն ինչը ավերվալ ա, ուրանք ստիպված լինել այդ տոհմին, ոնց է ասի, այդ, ուրեմն պապիկի տոհմին, ինչ որ ստի բարեկամի տոն ա, վեր կարելի ա օգտագործած ժամանակավոր։ Ու հիմնականում իմ մանկությունս տեղ անցկացա։ Ու էս բանի ժամանակ 19 վերջ, մեկօրյա պատերազմի ժամանակ աղջկասն այդ Մարիամին հետ վր նկուղում էլ է, հետո ինքը ասում է, նկուղում աղոթել իսկ քնել։ Ասում է, «Մամ, իմ միակ Աստծուց խնդրել, որ Հովիկը ողջ լինի, ամուսինը»։ Վեր ես էս խուխեն, քանի որ ամսական ա 304 ալ, ասա, ես էս խուխեն ինչ ժողովում տվա, ասում, «Վայ, Մարիամ, պատմությունը ոնց ա կրկնում, ես դու որ պիտի ծնվեիս, ասամ, էս խուխեն գոնե քունը ծնված ա, հարամ ծնված չէ, ասամ, էս խուխան հերջ չտսնա, հիմա էդ նույնը դու, բայց ես ապրել չունեմ իմ պատանության տարիների, իմ մանկության տարիների, ես դա ապրել չունեմ»։ Միրոնք լի մծերը, հատը էդ ստի բումերանգի նման կրկնվաղ այդ պատմությունը։ Ուտի առաջի բենը վեր անում ենք, անձնագրերը յորոնք անում, ու շատ հետաքրքիր ա վեր ես գիրքում յորոնում, ես ընդամենը իրեք հատ գիրքում յորոնում, վերի մասին գուցե ավելի, մի քիչ հետո կպատմիմ, էդ իր գիրքը յորում անում, քշանում նկուղ, ու դրանից հետո մե հետ է պիցրանում ում տոն, ու կապուտը ես գալիս ում ինում, վեր տա վերջի դոնում նա, բայց ինքս ինձ թույլ չում տամ ես դա զգամ։ Պիցրանում տոմ վեր ճարկա քշեցնիմ նկուղը, տուսիմկյան վեր տորնը գապիմ քշանա, մի հատ ներքին ձայն ասում է՝ «Մե հետ պրոստը քինատանավ շորտո, հետո նոր քշած»։ Առաջի պենը վեր անում, քինամելա երկու ղոլան ակուշկե քպեցում անում է տեսարանը եշում, հետո կուխնին, հետո սենյակս, հետո զալը, հետո մյուս երկու սենյակները, հետո ներքին մի ձայն ասում է՝ «Սա վերջի անգամն է», հետո ես ինձ ասում տիպեն, ասում էր՝ «Սա վերջի անգամը չի», ու թողում տուսկյամ, դա վերջի անգամն այնում վեր ես կարողանում Շուշին տեսնամ ամբողջությամբ ստի ասած, տոնս ու այդ իմ էմոցիաներս ու հիացմունքս ապրիմ իմ ծննդավայրիս, իմ քաղաքիս, իմ մանկությանս տարիների եւ այլն հանդեպ։